Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, սկսում եք հերթական հաղորդումը, այս հաղորդումը պայմանավորված էր նախորդ հաղորդումներից երկուսով, որը մենք նախորդը կատարել ենք և այդ հաղորդումներից առաջացած հարցերը այսօր կպարզաբանվեն, որտեղ հարցեր առաջացան. Ինչու զվարթնոտը չի վերականգնվում, հարց ուղղված Սամվել Կարապետյանից, այսպես է առաջին մասով, որը ունի 9 հղում առաջարկ հարց խնդիր, ես դրանք կկարդամ, և երկրորդ մասն էլ նորից այդ հաղորդման շարունակությունը մեկ այլ վերնագրով։ Միացնեմ Երևան, Երևան միացնեմ, ուրեմն ես սխալմամբ միացրեցի գայլ 13-ը, որովհետև Իսրայել Հակոբ Կոխյանը գծի վրա այս հաղորդմանը որպես ունկնդիր ներկայ է, ես դրան հեռացնեմ ընդհանուր կադրից, նա մնա որպես լսող։ Ողջույն հարգելի Սամվել Կարապետյան, մենք միասին ենք նորից դուրս աշխարհում, նորից դուրս ճախարակը, ողջույն։ Ուրեմն հաղորդումը, որը լույս աշխարհում հրատարակվեց, նաև հեռուստատեսությամբ դիտվել արդեն, մարդիկ հարցեր են գրել, ուղղված ձեզ, որպեսզի պատասխանները ակնկալեն։ Ես կկարդամ այդ հարցերը, ընդամենը ամեն հաղորդման տակ 9 հարց է գրված, առաջինը Վան անունով լույս աշխարհի դիտողներից է, հարգելի Սամվել Կարապետյան, Կարապետյանը նշեց, որ հայոց եկեղեցում քաղկեդոնական առաջնության շրջանը շունչ էր հաղորդում որոշ ճարտարապետությանը։ Ինչով էր դա պայմանավորված? Տնտեսակ-քաղաքական արտաքին կապերի ապահովման շնորհիվ, բարենպաստ պայմանների ստեղծմամբ հարցական, թե անմիջական գաղափարային ազդեցությամբ։ Կարծում եմ, որ զվարթոցի մեջ արտահայտված ճարտարապետական միտքը քրիստոնեական աշխարհում եզակի է իրագործված և հնարավոր է, որ ունի եռամիասնության գաղափարի հեթանոսական հայկական արմատները։ Ինչու 451 թվին քաղկեդոնական գաղափարախոսությունը ընդունած երկրներում չստեղծվեց նմանատիպ մի ճարտարապետական կառույց, ինչպես եք կարծում? Շնորհակալություն։ Նա գրել է 21 հոգի սպասում են այդ հարցի պատասխանին, այսինքն նրանք լայք են արել, որ մենք էլ ենք այդ հարցի կողմնակից, հիմա հարցը ձեզ է տված։ Հիմա այնքանով, որքանով կարող եմ պատասխանեմ, ես նախապատվությունը տալիս եմ գաղափարական կողմին, այսինքն գտնում եմ, որ ճարտարապետությունը ինքը պաշտամունքային ճարտարապետություն է, մասնավորապես ինքը տվյալ հավատքի գաղափարաբանության արտահայտությունն է մշակույթի այդ լեզվով, ինչ ճարտարապետության։ Ես տնտեսական կամ չգիտեմ մյուս այդ թվարկված տարբերակներին իմ կարծիքով, այսինքն տենց առաջնություն չեմ տալիս և կարծում եմ, որ խորքում ուղղակի գաղափարական էր։ Իսկ ինչու քաղկեդոնական եկեղեցու կրող ազգերը, այսինքն այդ գաղափարի կրող ազգերը ավելի վաղ, 5-րդ դարից փաստորեն, 5-րդ դարի կեսից սկսած, ասենք այնպիսի արժեքներ, որ Զվարթնոցի կողքին դրվեր, չեն արարել, ճիշտ ասած նախ, որ պետք է ամենին ժամանակի մեջ տեսնել, նույն դարաշրջանի մեջ տեսնել ավելի ճիշտ է, այսինքն մենք չենք կարող օրինակ 5-րդ դարի կեսերը 7-րդ դարի կեսերի հետ Զվարթնոցի 7-րդ դարի երկրորդ կեսի սկիզբն էր, կարծեմ թվերը հիմա 660-ական էր, եթե չեմ սխալվում, ամեն մի հանրագիտանի մեջ էլ ես թվերը կան, այսինքն թող որ ես ուղղակի չեմ հիշում, բայց հետ արգելվողը կարող է նույնիսկ պարս հանրագիտանը բացի և այդ թվերը կարող է ճշտել, ուրեմն 200 տարվա մոտավորապես տարբերություն կա, և այդ 200 տարին կատակման չի, այսինքն մենք պետք է 7-րդ դարի ժամանակի մեջ տեսնենք Եվրոպայում ինչ կար։ Չի խանգարում։ Ուրեմն
Ոչինչ փոխանցեցի։ Հա, ուրեմն ես կարծում եմ գաղափարական եմ, հաստատ, այսինքն ոչ թե ես համոզված եմ որ գաղափարական եմ։ Ուրիշ բացատրություն չունեմ ես։ Շատ լավ, ասեմ երկրորդ հարցին։ Երկրորդ հարցը այսպեսին, իմ դասախոսներից մեկը ասում էր, որ ժամանակին Ալեքսանդր Թամանյանը օպերայի թատրոնի շենքի նախագծման ժամանակ ոգեշնչվել է նաև Զվարթնոցի տաճարով, և նույնիսկ օպերայի շենքի նախատիպը շատ նման է եղել Զվարթնոցին, սակայն Մոսկվայի կողմից այն մերժվել է, քանի որ կարող էր մրցակցել մեծ թատրոնի շենքին, ուստի նախագծվել է հետագայում և կառուցվել ավելի համեստ չէ։ Ուզենայի պարզաբանումներ լսել այս հարցի վերաբերյալ, եթե որևէ մեկ ծանոթ է այս հարցին, շատ հետաքրքիր է։ Ես ճիշտ ասած այդ ծալքերի մեջ չկամ, այսինքն նույնիսկ չէի իմանում, որ նման գաղափար է եղել, բայց Մոսկվայի պարտադրանքով, ասենք ժամանակին կյանքի չի կոչվել, չեմ իմացել այդ տեղեկությունը, բայց ես մի բան կարող եմ ասեմ, որ եթե մենք խորհրդային տարիներին Մոսկվայի թաթի տակ էինք, և եթե մի բան էինք ուզում անել, մեր ուզածը մեր սրտով երբեմն չէր իրականացվում, որովհետև Մոսկվան իր խոսքը պիտի ասեր, բայց մեզ ոչ մեկ չէր խանգարում Զվարթնոցը վերակերտել անկախ պետականության օրոք, 1990-ականներին, երբ որ որոշվեց Երևանում կառուցել նոր առաջնորդանիստ եկեղեցի, մեզ ոչ մեկը չէր խանգարում, ճիշտ ասած, որ Զվարթնոցը վերակերտվեր, այլ ոչ թե չես իմանում ինչ հորին վեր, որ կառուցվել է, որ հանգուցյալ վեհապարն էլ իր հավանությունը տվեց ըստ էության, և դրա համար ուրեմն կանաչ ճանապարհ, և կառուցվեց այն, ինչ որ կառուցվեց։ Ես գտնում եմ, որ եթե Գագիկ թագավորը քաղաքամայր Անին, ինչ դա եղած գեղարվեստի առումով այդ մակարդակից մի մեծ թռիչք բարձրացնելու համար նախապատվությունը տվեց Զվարթնոցի հորինվածքին, և իդեմս Կարկաշն Սուրբ Գրիգոր եկեղեցու Անիում վերհառնեց, վերակերտվեց Զվարթնոցը, ես կարծում եմ, որ մեր օրյա անկախ պետականության օրոք մենք ավելի ճաշակավոր չենք իմ կարծիքով, այսինքն ճիշտ հակառակն է ցույց տալիս պատմությունը, որ մենք շատ ավելի անճաշակ գտնվեցինք, և փոխանակ հետևելով Գագիկ արքայի օրինակին հերթական ազգային պետականության գոյության պայմաններում, եթե մայր եկեղեցի քաղաքամայր, այս անգամ Երևանում, ոչ թե Անիում, ուրեմն եթե մայր եկեղեցի, ապա կարելի էր նաև սա խորհուրդ ունի իր մեջ, և այսինքն 1000 տարի անց մենք կկրկնեինք, կանցնեինք այն ճանապարհը, որ մեր հզորության շրջանում, Բագրատ Միաս թագավորության ամենաբարձր շրջանում այդ քայլը արել էինք, մենք դա, այսինքն Զվարթնոցը Երևանում վերակերտելով, սա նաև խորհրդանշական մի իրողություն կներ։ Միջդեռ մենք չես հասկանում ինչ Ստեփան Քյուրչյանի նախագիծն է, կար երկրորդ նախագիծը ճարտարապետ Արտակ Ղուլյանի, որ խոս չկա, ես այն ժամանակ շատ էի ափսոսում, որ հիմա այլ ասում խնդիր չի, և որքան տեղյակ եմ այդ նախագիծը իրականացվեց Մոսկվայում, փոխանակ մեր պետականության սրտի մեջ դա կառուցվեր, այսինքն մայրաքաղաք Երևանը զարդարվեր այնպիսի մի հորինվածքով, որը իհարկե Ղուլյանի նախագիծը Զվարթնոցը չէր, բայց ուներ տարեր Զվարթնոցից, և բոլոր լավագույն, ասենք Ախթամարից, բոլոր մեր գոհարներից կարծես փունջ լիներ, ուրեմն իմ տպավորությունը դա էր, այսինքն նույնիսկ այդ նախագիծը չանցավ, Էլուր մնաց Զվարթնոցը, այսինքն մենք շատ ենք հեռացել մեր ազգային ընկալումները, գեղարվեստի ընկալումները, ճաշակը, մեր շատ-շատ վայրեջքի մեջ է հիմա, և դա երևում է ամեն դրվագի մեջ, նաև այս դրվագի մեջ։ Շատ լավ։ Ես ես երկրորդ հարցի վերաբերյալ Մոսկվայի կողմից այն մերժվելի մեջ ինչ որ իրոնիկ արտահայտություն կա, որովհետև նորից ստացվում է, որ Մոսկվան մերժում էր Հայաստանին իրագործելու ճարտարապետական կոթողների կառուցում Հայաստանում, և հիմնականում մենք դրանից ազդված անկախության համար պայքարեցինք, որովհետև մի հատ շենք պիտի շինենք, և այդ շենքը պիտի թույլատվություն տա Մոսկվան, այս խոսակցությունը գեղեցիկ խոսակցություն չի, ստեղ գրված է, չէ՞, Մոսկվայի կողմից այն մերժվել է, քանի որ կարող էր մրցակցել մեծ թատրոնի շենքին, հլ մի րոպե սպասենք։
Երևանի բնակիչ բնակչությունը Թամանյանի օպերան երբ որ հիմքերը փորում էին, քանի մարդ էր? Ինչքան էր բնակչությունը? Ում համար էր սարքվում այդ օպերան? Այդ շենքը, որը մինչև այսօր մնում է եզակի. 30-ական թվականների ինչ իմաստ ուներ, հանկարծ առանց այն էլ երկիրը գտնում է ծանր վիճակի մեջ, հանկարծ այդպիսի շինություն է կատարվում. Սա տաճարաշինությունից ոչինչով չի տարբերվել 30-ական թվականներին. Մոսկվան չլներ, Նյու Յորքը լներ, կամ Չինաստանը, որ ասեր, «Էդ ինչ եք այդ սարքում, երբ որ այդ սրահները դուք առաջիկա 30 տարում չեք կարող լցնել»։ Ճիշտ կասեին, թե սխալ կասեին, այսինքն ոտնաձգություն կանեին մեր ազգային ճարտարապետության նկատմամբ, եթե ասեր, «Եթե բան եք ուզում սարքել, գնացեք Զվարթնոցը վերականգնեք Ալեքսանդր Թամանյան, այն արդեն գտել եք»։ Որտեղ ասում արդեն գտնված է, չէ՞։ Եկեք ճիշտը մենք ասենք, Մոսկվան ճիշտ էր անում, որ Թամանյանին ասում էր, «Ախր ինչ ես դες մեծ բռնացրել»։ Եվ 30-ական թվականից մինչև, ես դες ասեմ, 60-ական թվականները, ինչքան անց է 30 տարի։ Երբ որ մոնումենտի վրայից կանգնեիր նայիր, երկու շինություն կար Երևանի վրա։ Մեկը օպերայի շենքն էր, մեկ էլ ալրաղաց կոմբինատը։ Ալրաղաց կոմբինատը հասկանալի էր, որ դա ցորենի շտեմարաններն էին, որտեղ Երևանը հաց էր ուտում, աշխատավորը հաց էր։ Բայց օպերայի ահռելի շենքը էն էլ այդքան թանկարժեք, որ մնում էր որպես ադամանդ, որը չի օգտագործում, բայց ի՞նչ սնապարություն էր դա, որ պետք է դա շինվեր։ Եթե Մոսկվան ասում մի քիչ փոքր շինի, տեսեք, ասա, ասում Մոսկվայի կողմից այն մերժվել է, քանի որ կարող է մրցակցել մեծ թատրոնի շենքին։ Տեսեք ինչ ա գրել։ Մեծ թատրոնի հետ 30,000 բնակչություն ունեցող Երևանը ոտքա մեկնում օպերային թատրոն սարքելու։ Հիմա եթե Ալեքսանդր Թամանյանը կենթանի լներ, էսի լսել, դե ասել ճիշտ եք ասում, ես հետո փոշմանեցի, որովհետև օպերային թատրոնի շենքի վրա ծախսով ինքը կարող էր սարքել երեխաների համար, անունը վատ էին դրել, Պիոներ պալատներ, Պիոներ պալատ, հիշում եք Պիոներ պալատները, այն թվերին, 50-ական թվերին, եթե 30-ական թվերից էլ, որտեղ սովորացնում էին մարդկանց արեստներ, արվեստներ, մշակույթ, Պիոներ պալատներից սկսեցինք։ Մեր թվերին կար մեկը, որ Պիոներ պալատներում որևէ խմբակի չի գնացել։ Դա բան չկար։ Դպրոցից հետո գրված էինք Պիոներ պալատ, գնում էինք պարտաճանաչ, ես ինքս 3 խմբակ եմ անցել, և 3-ից էլ գոհ եմ, որ գնացել եմ այդտեղ, որտեղ հետագայում իմ ամբողջ դիդակցական կյանքը բանից պարզվեց, 5-րդ դասարանից որ գնացի, շախմատի եմ գնացել, ռադիոխմբակ, մեկ էլ ասմունքի կարծեմ և գրականության։ Այս 3-ը մնաց իմ կյանքի ուղեգծերի վրա։ Տեսեք, ես հիմա վարում եմ խոսակցությունը, Պիոներ պալատից է մնացել։ Ես գնացի դարձա գիբերնետիկ, սա ռադիոխմբակից մնաց ինձ։ Եվ շախմատը արդեն գիտեք, շախմատը մեր համար է խաղի մտքի տրամաբանության բանը։ Իսկ հիմա այդ Մոսկվայի կոմից չթույլատրված և թույլատրված Պիոներ պալատները կոչվում են արորդած տներ և հանձնված է Էշմիածնույն։ Ինչով են զբաղվում? Ռադիոխմբակով, հա՞, ինչով են զբաղվում արորդած տների, կարծեմ նախագանն էլ պատասխանատուն, կոմիտաս վարդապետն է, եթե չեմ սխալում, ճիշտ է փաստերը, այսինքն տեսեք, Մոսկվան չէր թույլ տալիս մեր օպերայի շենքը սարքել, բայց Մոսկվան սարքում է երեխաների համար սովորելու, մարզվելու, վարժվելու, մասնակետ դառնալու շենքեր, և դրանց համար միջոցներ չէր խնայում։ Այս դեմագոգիկ ձևերը
եկեք վերջ տակ հարգելի նամակագիրներ, որ գրել եք մեզ Թատրոնի շենքի շան, դու պետք ֆայմ ունենաս, Մոսկվան 2 միլիոնը մեզ Թատրոն ունի, դու 30,000 բնակչությամբ ուզում ես մեզ Թատրոնից մեծ շենք շինես, զորո մարդու կատաղացնում ես, չէ, հետո էլ որ ասես նրանք մեր վրա բռնանում են մեր անկախությունը, դու խելք չունես, ինքը ինչ անի, մեր օպերային թատրոնի շենքը կսարքես այն ժամանակ, երբ որ օպերային թատրոնի շենքը սարքեց 30-ական թվերին, ամբողջ Հայաստանը տափակ կտուր, Երևանը տափակ կտուրներ էր, տափակ կտուր, ամբողջ կավից, հողից սարքած, հիմա ասեք Մոսկվան չէր ասի, որ ես ինչ ես անում այդ, այսինքն ես բաները, որը որ կա, Սպենդիարյան ունենք, կոմպոզիտը Թումանյան ունենք, Անուշնագրը, ես երկուսի համար բա մի հատ օպերա չսարքենք, որ էլի նվագի, էլ էլ Անուշն էլ երգի, հա, ու մի հատ ստապ մարդ չլի, որ ասի ինչ անցնում էդի, մի հատ տնտեսական հաշվարկ արեք, անցնել երրորդ, դե մենք ծիսապաշտ մեր համար ծեսը առաջնային է, մենք ծես այսինքն թատրոնը, ծիսապաշտ ժողովրդից շատ բան պետքի ակնկալել, նորմալ է, նորմալ, ոքե չենք վրդովում, սրա այս նամակի վրա, որը որ գրել է 22 բան Գրիգորին գրում է Տիար Կարապետյան ձեզ ադինում, մերս հետաքրությամբ հետևում են ձեր ելույթերին, ինչ շատ հետաքրում նախաքրիստոնեական ժամանակաշրջանի հայկական տաճարները, նրանց գտնվելու վայրերը, հասկանում են, որ քրիստոնյաները ամենը ոչնչացել են, նրանց տեղում կառուցել եկեղեցի, այդ ժամանակաշրջանը մեզ համար շատ մութ է, դե ինչ ասեմ, նյութեր կան, գրքեր, հոդվածներ, մեծ թվով հոդվածներ, մանավանդ օտար երկրացիների հրապարակություններ, որտեղ ավելի շատ տաճարները հենց արևմտյան Հայաստանի տարածքում են, ոչ թե այսօրվա Հայաստանի Հանրապետության տարածքում, և ուղղակի այդ ուսումնասիրությունները պետք է, նայած կոնկրետ ինչ է հետարկում, որտեղ մի աշխարհ, այսինքն ես հիմա ինչ պատասխանեմ, ուրախ եմ, որ հետարկրված եք, ես կարող եմ ասեմ, և ահագին նյութ կա ձեր հետարկության շրջանակներին համապատասխան, ահագին նյութ կա, ուղղակի ժամանակ պիտի դնեք ուսումնասիրեք, ամեն ինչ արջևում է, հավանաբար կհայտնաբերվի իրաց տեղերով և տեղանուններով, զիրեք համբերությամբ, ուրեմն Դևիթը գրում է 8-րդ դարում էլի հանրապետականը չէր իշխանության վրա, չէ վաստանում, 8-րդ դարում էլի հանրապետականը չէր իշխանության վրա, այդ իշխանությունն այն ժամանակ եղած չեղած մի հաշիվ էր, կոմունիստներից հետո եկան այդ Բիրդան աղաները, հիմա էլ դրանք եղած չեղած մի հաշիվ են, միայն այն տարբերությամբ, որ այն ժամանակ բնությունն ու օտար նվաճողներն էին ավիրում, իսկ հիմա սրանք, հետո էլ ասում են պատմությունը չի կրկնվում, եսի մեր հաղորդման հետ ի՞նչ կապ ունի, ոչ մի կապ չունի իրականում, մարդը ուրեցել ուղղակի, դե հիմա բայց պիտի ուղղակի հիշեցնենք, որ 8-րդ դարում մեկ պետականազուրկ շրջան ունեինք, և նույնիսկ եթե մի վատ կուսակցություն գոնե, ազգային մի հատ վատ կուսակցություն, եթե այս նկատի ունի, չեմ իմանում, չունեինք, գոնե դա չունեինք, հիմա մարդը գոհ է, գոհ չի ներկա, այսինք իշխանություններից, որ կոնկրետ մի հատ կուսակցության ավելի անդամներով են, գոհ է, գոհ չի, իր խնդիրն է հիմա, բայց համատելու եզրեր չկան, որտեղ 8-րդ դարում մենք պետականազուրկ էինք, ուրեմն ես հարցել է կամ ինչ-որ ասում են, նրանք ունեն համակիրներ և դեմեր, ասեք է հարցը տվելա, 31 հոգի համակիր են այդ հարց առաջ քաշելու, որ գրված արդեն, մի հոգի անհասկանալի դեմ է այդ հարցը առաջ քաշելու, այդ մի հոգին, հիմա ես մյուս հարցը որ կարդացի, 26 հոգի, մի հոգի դեմ է, մի հոգին այդ հարցերին դեմ կա, ընդիմադիր է. Ես էլ միանում եմ, ճիշտն ասեմ, միանում եմ այդ մի հոգուն, եղանք 2 հոգին. 2, ես էլ միանում եմ 3, բայց մենք չենք կարող մասնակցել այդ բանին, որովհետև մենք չենք կարող դա,
Ուրեմն հարգում եմ ձեզ եւ ձեր աշխատանքը, գրում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Ուզում եմ իմանալ, թե ինչու Հայաստանում չի պահպանվել աշխարհի կառույցներ։ Ճիշտ է, կան, բայց շատ քիչ, միթե չեն կառուցել հարցական։ Թե կառուցել են, բայց արժանացել են նույն ճակատագրին, ինչ որ անում են հիմա, ինը քանդենք, որ տեղում կառուցենք նորը, հետո էլ այս նորը կդառնա հին եւ այդպես շարունակ։ Ուրեմն աշխարհի կառույցներ, դե աշխարհի կառույցները շատ բազմաբնույթ են, սկսած բնակելի տներից, իջևանատներ, վերջերս ամրոցներ, կամուրջներ, արտադրական կառույցներ, ջրաղացներ, ձիթաններ, սրանք բոլորը աշխարհի կառույցներ են բնականաբար։ Ընդհանրապես ավելացնեմ, Արգենտինա, երիտասարդական պալատ, ծածկաչուկա, կրկես, աշխարհի կառույցներ։ Հիմա սա է ասում, որ էս ասում, որ կանդում են, հետո ինչ անելու։ Շարունակեք աշխարհի կառույցներ։ Այդ հինը քանդելը, նորը փոխարեն նորը կառուցելը, սա նոր բան չի, այսինքն այսօրվա մերօրյա երևույթ չի, մենք մեր ամբողջ պատմության ընթացքում տեսեք մի օրինակով, Նախիջևանի տարածքում այնպիսի տպավորություն կա, որ 17-րդ դարից ավելի հին ոչ թե աշխարհի կառույց, այլ պաշտամունքային կառույց, քրիստոնեական պաշտամունքային կառույց 17-րդ դարից ավելի հին 1-2 հատ, այսինքն տոկոս չի կազմում։ Ամենը 17-րդ դարի 30-ականներից հետո կառուցված են։ Ինչ է պատահել։ Միթե այդ տարածքում մինչ 1630-ական թվականները ոչ մի ավելի հին շենք չենք ունեցել։ Ունեցել ենք, բայց երբ որ Շահաբասի տիրապետության վերջի շրջանում արտոնվեց արդեն, նրանք ով ցանկանում են հետ գնալ, հետո Շահաբասը հասկացավ, որ ամայի անապատ Հայաստանը ի վերջո Օսմանյան կայսրության դեմ լավագույն պատվարը չի, ավելի լավ է, որ ուրեմն հայերն էլ ապրեն, ճիշտ են արդեն ոչ էր տարել, որ մեր օրանը ավելի մահմեդական ցեղեր զբաղեցնեին, բայց նրանց վրա շատ հույս չէր դնում ըստ էության, դրա համար արտոնել էր, որ հայերը նորից ծաղկեցնեն իրենց երկիրը, եւ որոշ արտոնություններ ունեին այդ շրջանում, եւ դա բավարար եղավ, որ հայը, որ ի վիճակի էր մի բան նոր կառուցել, բավարար եղավ, որ ամեն հին քանդի եւ տեղում կառուցի նորը։ Այսինքն ամբողջ Նախիջևանի տարածքում բոլոր յուղական եկեղեցիները, բոլոր վանքեր օրինակ, այն որ մինչեւ վերջերս պահպանվել էին, որ հիմա էլ դրանք չկան, որտեղ արդեն Ադրբեջանի իշխանությունները քանդեցին, ուրեմն ամենը հիները քանդվեց, տեղում նորը կառուցվեց։ Մի հատ չթողեցին նմուշի համար, մի ամբողջ երկրամաս։ Ինչա հնարավորություններ ունեին մի նոր բան կառուցելու եւ հիները չփայեցին։ Այսինքն սա այսօրվա չի, կամ թե ավելի վաղ գնանք, այս չորրորդ դար գնանք, ասենք Կորչի հինը կեցե նորես բոլշևիկյան լոզունգը, Կորչի հինը կեցե նորը, սա ճիշտ ասած ասում ենք բոլշևիկյան, բայց ուրեմն մեծագույն բոլշևիկը Գրիգոր Լուսավորիչն է, որտեղ Կորչի հինը կեցե նորը նախ արդեն իրագործել էր 4 դարի սկզբին։ Այդ զանգվածաբար ամբողջ այ եք ասում էլի, ասում եք դրա առանցքի վրա, թվերի առանցքի վրա, բացարձակ ճշմարտությունը, այն ժամանակ են այդ արել, Կորչի հինը կեցե նորը, հիմա ինչ են զարմանում մեր ժամանակների վրա։ Հասա է, այսինքն իրականությունը, հիմա մեր սրտով շատ-շատ հայ մարդկանց, այս խոսքը, որ նոր հիմա ասեցի, ես համոզված եմ շատ-շատ էր, այս ինչ ասեց, ինչպես կարելի էր, վստա, բայց ճշմարտությունն է, եթե մենք այդքան ուժ չունենք ճշմարության երեսին նայելու, դե լա, թաքնվենք, մի քանի դար էլ թաքնվենք դեռ, չեմ ամիշկան ռիպի թաքնվենք, բայց իրականությունը սա է, լավ, ուրիշ հարց եթե կա։ Կա, իհարկե, դրանից առաջ ես օպերային թատրոնի վերաբերյալ, որ մի քիչ խիստ խոսեցի, չէ՞, Մոսկվային պաշտպանեցի, հիշում եք, այդ ինչ է կարել թվերին, ճիշտ է ասեցի, հիմա ժողովուրդը գիտեք, բոլորը կաղապարված մտքերը միանգամից կխորդեն և կսկսվի Արաքսի վարարումը, թե լույս աշխարհը ինչ ասեց, բա մեր օպերային թատրոնը, մեր էսեն։ Հիշեցնեմ, որ օպերային թատրոնի, լավ լսեք ինչ եմ ասում, հայ ժողովուրդ, որ պետք է այդ բան ասեք, օպերային թատրոնի Սայաթ Նովայի կողմից, չէ՞ որ նա երկու խորոչներ ունի, տասնյակ տարիներ չկարողացան ժողովրդին սովորացնել, այն ժողովրդին, որը երևանցի է, որ
չմտնեն օպերային թատրոնի այդ մասում միզեն չկարողացան սովորացնել. Այսինքն Մոսկվան ասում էր առաջ սովորե թատրոնի վրա չմիզելը, հետո նոր կառուցեք թատրոն. Ես այդ ասեցի. Եվ մարդիկ կան, որ կբկը, ես աշխատել եմ, չէ, օպերային թատրոնի ֆիլհարմոնիա. Պրոբլեմ էր, պրոբլեմ։ Լվալում չի անցնում, չի անցնում, տուրիստներ էին գալի, գոզահոտ կար, դրանից ելնելով էր բանը, հենց զուգարանը սարքեցին, Կարապի լճի վերանորոգումների ժամանակ, խայտառակություն էր, պատկերացրեք, Ալեքսանդր Թամանյանը զուգարանը չի նախագծել, որ եթե Մոսկվան արգելեր ասել, թե ես ինչ ես անում, առաջ զուգարանը նախագծի, թե ձեր օպերայի քարերի մեջ հազարամյակներով միզանյութ կհավաքվի, Մոսկվան խառնվեց, մոտավորապես այսպիսի բան, իսկ մեր թվերը 60 միլիոն Ստեփանն էր ճարտարապետը, արդեն բանը չի, Ալեքսանդր Թամանյանը չի, Ստեփանը, Գրիգոր Լուսավորչի տաճարը կառուցեց, չէ՞, Օղակաձևի ներքևը Ռասիայի ցենկով, ժողովուրդը սոված էր, մութուցուր տարիներ, 60 միլիոն. Ես ուզում էի դրա մասին ասեի, լավա որ դուք եք ասում, այո։ Ա, Մոսկվան չկա, որ ասի, էդ ինչ եք անում, ես չի ձեր կառուցածը, ես չի ձեր… Հազարներով բռնագաղթվածներ, հազարներով… Եվ այդ բռնագաղթվածները տուն չունեին ապրելու, 15-20 միլիոն դոլար դրեցին, նոր առաջնորդանիստ հերթական եկեղեցին կառուցեցին։ Ինչքան դրեցին? 15-20? Այնքան որ հիշում եմ այդ թվերն էր շրջանառվում, հիմա չեմ անում, ստույգտիվը չեմ անում, բայց… 20 միլիոն դոլար դրածը Լոս Անջելոսի Գլենդել Բրբանկում առաջնորդարանն է կառուցած, որ նայես բանը, որ հեքիաթների մեջ կա, որ ասում խրճիտ խրճիտ շուրալի դեմքով դեպի ինձ, մեջքով դեպի անտառը, ու մեջից դուրս է գալիս ցախավելով մի հատ կպառակ, այդպես մի հատ եկեղեցի է սարքած, առաջնորդարան, փայտից և ածուխից 20 միլիոն դոլարը տեղ ծախսվել, իսկ Գրիգոր Լուսավորչինը 40 միլիոն դոլարի նախագիծն էր 60-ի հասցրեցին, երկրորդ անգամ էլ դրա համավակարեցին, եւ էսի ոչ մի հաշվետվություն չկա, ոչ մի բան չկա, պետություն չկա, որտեղ Մոսկվան չկա, մենք ազատ էինք, բայց մի հատ մարդ չկար Հայաստանում, որ ասեր, այդ տաճարը մենք կկառուցենք այն ժամանակ, երբ որ ժողովուրդը կաճի դառնա 5 միլիոն, հեղա, այդ ժամանակ կկառուցենք, էսի մեր համար թոլի ֆինիշ նշանակեց, որ մենք ուխտ ենք արել, որ տաճար պիտի կառուցենք, հայ ժողովուրդ, բազմացեք մինչև 5 միլիոն, երբ հասակ 5 միլիոնի տաճարը կառուցում ենք, ուխտ ենք կապել, ես ինչի բերեցիք, որ ազդ կառուցեցի, շահութաբերը կազմակերպություն, հա, որպես, լսես բաների վրա համարձակ եղեք խոսելու, տեսակ ոտ օպերային ասեց, ինչի սարկեցի, ամբողջ Երևանը ապրելու տեղ չկար, ոչ մի բան չկա, պետությունը 10 տարվա պետությունը քայքայված, վրան հանակյատ չկա, մեկ էլ ուզում է Ալեքսանդր Թամանյանը Նարիլսկից եկել Սիբիրից, որտեղ ուզում է Իտալիայում սովորել, միացած մի հատ լավ բան սարքի, այս սարքեց, լավ Վարշոյի մանյան էր, դե այդ Բալշոյի սովետ պետության մեջ ժամանակ վարակ էր, Բալշոյի մանյան էր, ամեն ինչ Բալշոյ էր, Բալշոյ թատրը էր, Բալշոյ ճեմամին զարմարանոց, այդ էր, այդ մրցությունն էր, ինքը հաստատման բան էր, հիմա այսօրվա դրությամբ տեսեք Ալեքսանդր Թամանյանի ճարտարապետական կոթողները մեկը մյուսի հետևից ոնց են վաճառվելու և սարքվելու, կազինոներ, հյուրանոցներ, ճաշարաններ, այ հիմա տեսեք, կարող եք պաշտպանել, թե չէ, հարցը հետ արդրված, հիմա պաշտպանենք Ալեքսանդր Թամանյանի ճարտարապետությունը, կարող եք պաշտպանել, չէ, ինչի, որտեղ այսօրվա դրությամբ, այ հիմա որ խոսում ենք, օվիրի հերթը 6 ժամ է դարվել, որպեսզի մտնես
քու դիմումը տաս, թե որ երկին ես ուզում փախչես Հայաստանից։ Դեղա ցուցանիշ։ Վեց ժամ պետք է սպասես, որ ընդունեն այնտեղ, թե ինչ ես ուզում եւ այլը։ Էսի արդեն իրականություն է, չէ՞։ Այ քեզ ճարտարապետություն։ Հիմա բռնենք մի հատ մեծ օվիրի շենք, սա արդեն կոպերայից մեծ պահանջարկ կա, չէ՞, բայց կարելի է ամաչել։ Այսինքն, երբ որ կառուցում ես շենքեր, որի պահանջարկը չկա, վերջում ստիպված ես հրապարակի չափերի մի հատ օվիրի շենք սարքես։ Այս անտրամաբանական քայլերը գալիս են, հասցնում են դրան։ Ուրեմն, գրում է Սոֆիա, հարգելի Սամվել Կարապետյան, նախ ասեմ անչափ ուրախ ենք ձեզ լույս աշխարհում տեսնելու համար, հիացած ձեր ստացավ ազնվահոգու մարդու նորից և նորից լսելու, անկարծ չհուզվես, լավ-լավ բառերը, ազնվա սիրտ, ազնվահոգի։ Ես նախապատրություն գտայի, որ այդպես բաներ չասեն, դե լավ, եթե հարցը, կոնկրետ հարց կա, հարց կարդացեք։ Չէ, չեմ ման, ես չեմ կարտացել սրա, դիակամ չեմ կարտացել, առաջինը կարտում եմ։ Նորից նորոշ ձեր արեստավարձ և հստակ մեկնաբանությունները մեզ ուղակի հպարտացնում են հայի հիրավի որակի պահպան արտահայտման մեջ։ Միակ հարցադրումը, որ կամենայի ձեզ տա, նորից վերաբերում է բոլորի սուզող հեթանոսական ժամանակաշրջանում ոչնչացված հիշատակություններն ու գրերը։ Արդյոք հնարավոր չէ թվարկել այն բոլոր եկեղեցիները, որոնք կառուցվել են հեթանոսական տաճարների վրա։ Արդյոք հնարավոր չէ մեր մագաղատները ուսումնասիրել և բացահայտել, չէ՞ որ դա մեր ազգին մտածելու առիթ կտա։ Այսօր հայ երիտասարդները մի ամբողջ մասը ապրում են հայրենատության, հայրենիքը ապրելու, միայն այն պատճառով, որ տեղեկացված չեն Հայաստանի հայ մարդու արժեքների մասին, մինչև քրիստոնեությունը տեղեկացված չեն Հայաստանի հայ մարդու արժեքների մասին, մինչև քրիստոնեությունը, վերջակետ։ Եվ երկրորդ, երկու հարցը, ինչպիսի վաղվա Հայաստան դուք ցանկանայիք տեսնել ապագա տարիների ընթացքում։ Խորին շնորհակալություն, Սոֆիա, 24 հատ համակի ունի այս հարցին։ Ուրեմն, մեր բնապաշտական շրջանի պաշտամունքային կառույցներից, որոնց վրա են եկեղեցիներ կառուցվել հետագայում, արդյոք դրանք մի հատ հաշվարված ցանկի բերված են, թե ինչ, որքան տեղյակ եմ, նման ցանկ գոյություն չունի, և հստակ ցանկ հնարավոր չի լինի անել, որովհետև շատ-շատ տաճարներ իրենց տակ ունեն ինչ-որ հետքեր, բայց ինչպես Էջմիածնի մայր տաճարը, որ Խորանի տակ պեղված և ուսումնասիրված է և հայտնաբերված, նման աշխատանք, շատ-շատ տաճարներ կան վաղ միջնադարյան, որ նման աշխատանք չի արվել, և այս պահին դժվար է ասել, որ տակը մի բան կա, թե չէ։ Իհարկե այն շենքերը, բացառությամբ այն շենքերը, որոնք արդեն իրենց հատակագծային առանձնահատկություններով որոշ բաներ կասկածի կամ այսինքն որոշ տվյալներ մեզ փոխանցում են, ասենց ասեմ։ Եվ նման ցանկ ես ենթադրում եմ երբևէ չի էլ հնարավոր լինի, որովհետև այդ երբ կգա այն օրը, որ բոլոր եկեղեցիների հիմքերը իրենց մակարդակից ներքև, այսինքն իրենց տակ եղած շերտերը ուսումնասիրվեն, չեմ կարծում նման օր երբևէ մենք մեր պատմության մեջ կտեսնենք։ Շատ լավ։ Երկրորդ հարց, ինչպիսին եք տեսնում վաղվա Հայաստանը, ցանկանայիք տեսնել վաղվա Հայաստանը, եթե մենք այս կեղծ վիճակը, որ հիմա ունենք, չթոթափենք, վաղվա Հայաստանը լավ չեմ տեսնում, բայց ես հույսեր ունեմ, որ մենք մեջ ուժ պիտի գտնենք այս կեղծ վիճակը, այս թատերական վիճակը, դե սա մեր տեսակից է գալիս երևի, բայց պիտի ուժ գտնենք ետևում թողնել, ուրիշ տարբերակ չունեն։ Եթե որ կարողացանք շրջանցել այս կեղծ արժեքների երկրպագության այս իրավիճակը, որ հիմա ունենք և շատ վաղուց ժառանգել ենք, այս վիճակը լավ արդյունք կունենանք։ Եվ եթե ես իմ բուն գործից
Երբեմն մի քիչ շեղվում եմ, մի քիչ կամ շատ չեմ իմանում։ Եթե շեղվում եմ, իբրև քաղաքացի, այսինքն, որ մասնագիտորեն չի կապում այդ նյութերը, որ ես արծարծում եմ, ասենք չի կապում, հենց ճիշտ ասած ուղղակի այդ մտահոգությունից են բխում, որ ուղղակի ուզում են, որ ես կեղծ վիճակը չունենանք, որտեղ լավ վաղվա Հայաստանի լավ օրը այս կեղծիքների մեջ թաղված վիճակում ես համոզված եմ, որ չեն կարող ունենալ։ Ուրեմն դրա հետ եմ կապում եւ հենց հիմա էլ այս զրույցն էլ դրա վկայությունն է։ Այս Սոֆիայի հարցի վերաբերյալ ես մի քիչ մի լրացում անեմ, որովհետեւ դուք ուշ տվեցիք մոդեթանոսական տաճարների կայտլաբերման վրա։ Ուրեմն հարգելի Սոֆիա, լսում եք ներկայացնեմ հաղորդումը, կլսեք։ Սրանից 30-40 տարի առաջ ոչ ոք չէր կարող մտածել, որ կարելի է մարդու ներքին օրգանները նկարել գունավոր, գունավոր, ամենամեծ կոնտրաստով և տեսնել ամեն մի բջիջ ներսում ոչ ռենտգենյան ճառագայթներով, այլ մագնիսական դաշտի ռեզոնանսի շնորհիվ, որը MRI-ն է կոչվում։ Դու գիտեք, որ դա հեղինակը հայ անը, հիմա հայն էլ խոսում է նրա մասին։ Կանցնեն տարիներ, երկրի շուրջը պտտվող արբանյակներից մի երկուսից կամ երեքից, որպիսի ստացվի տարածական, երկրի ընդերքը կարող են արդեն նկարել մագնիսական դաշտի միջով, ոնց որ հիմա այս MRI-ները որ նկարեն, դրանք կդառնան ծիծաղելի սարքեր, այսինքն հնոտի, ուրեմն տեխնիկան կգնային վիճակը, որ երկրի ընդերք 100 մետր, 200 մետր, կիլոմետր MRI-ներով, մագնիսական ռեզոնանսի միջոցով արբանյակներից կսկսեն նկարել, եւ այդ ժամանակ Հայաստանի ընդերքը ցույց կտա, թե հեթանոսական տաճարի որ խոյակը քանի մետր հողի տակ է, իր ամբողջ քանդակերով, ինչպես հիմա նայում եք ներսում, տեսնում եք, ահա, ողնաշարի վրա մի փոքրիկ հավելում կա, կամ ուղեղի վրա ինչ-որ մի բան, MRI-ով չէ, ուրեմն դա ապագայի հարց է, հուսահատվելու չի։ Բացի դրանից, քանի որ դուք արդեն զգացվում ա, որ հեթանոսական հուզող, հեթանոսական ժամանակաշրջանը ոչնչացված հիշատակություններն ու դեք ընտրում, որ ասեցի դա կգտնվի, այնպես հեշտությամբ կգտնվի, որ թաղողները ուշ չունեն հանելու դրանք, իրանք պահպանել են պաստորեն դուրս գալի մեզ համար, այլապես եթե այդպես չանեին, որ այս մեթոդներով պիտի հայտնաբերեն անձրևը, քամին, դրանք կոչնչացնեին հազարամյակների ընթացքում, բայ առաջիկայում նրանք հողի մեջ թարմ պահպանված են, ուրեմն եկեք նրանք, որոնք հեթանոսական տաճարները պահեստավորեցին քրիստոնեական տաճարների հիմքերում և դաշտերում, նրանց պիտի շնորհակալություն հայտնել, որովհետև արդեն մենք խոսում ենք Գրիգոր Լուսավորիչի տաճարը չի սարքեցի, գետի մեզ պետք չէ, բայց դու մտածում ես, թե ախը դրանք հանեք տեսնենք ինչ կա, տեսեք խոսն ու միտքը ինչպես ա երկրագնդի վրա շրջում հիմա, արժեքը որն ա, հասկանալի ա, բայց քանի որ դուք դրանով եք հետաքրքրված, ես իմացա, որ 10 օր առաջ դուք թոռ եք ունեցել տղա, ձեր տղայի Հոլանդիայում, և անունն էլ դրել եք Միհր, արդեն հասկանալի ա, չէ՞, որ ինչի եք դրել Միհր, որով ես հարցը գրված ապրիլի 27-ին, ձեր դուք տղա եք ունեցել ապրիլի 18-ին, այսինքն 19 օր հետո ես նամակն եք գրել հարգելի Սամվել Կարապետյան, հետաքրված եք դրանով, հիմա մենք ձեզ չենք ասում, մենք էլ հետաքրված ենք, թե ինչի եք Միհր դրել Հոլանդիայում, որի թագուին վերջերս Արգենտինայից եկած ազգությամբ բասկ ազգին է պատկանում, եթե դուք մի օր մեզ կպատմեք, թե Հոլանդիայի թագուհին ոչ դարավ բասկ, ուրեմն շնորհավորում ենք թորնիկի համար Միհրի, և ասում ենք հաջորդ հարցին, ես էլ Սոֆիայի պատասխանը և մեր տիեզերական MRI-ը, Հայկը գրում է, հարգելի Սամվել, նախ ողջունում եմ ձեզ, Լույս աշխարհում է, հեռարձակվելու փաստը,
ձեր լույս աշխարհում հեռարձակվել, շնորհակալ եմ ձեր ծավալած հայրենանվել գործի համար, մեծատառը գրած ձերը, շատ քաղաքավարի ձերը. Ունեմ հարց, հայտնի փաստ է, որ սկզնական եկեղեցիների մեծ մասը կառուցվում էին նախաքրիստոնական տաճարների հիմքերի վրա, որ դուք ասեցիք նաև, արդյոք կան փաստեր Զվարթնոցի պարագայում, և եթե այո, ապա որ նախաքրիստոնական տաճարի հիմքի վրա է այն կառուցվել? Եվս մի հարց կապված Զվարթնոցի եռահարկ անկյունների քանակի վերաբերյալ ունեմ, ուզենայի իմանալ ստուգ ամեն մի հարկի անկյունների քանակը, խոսքս հիմքի շրջանաձև անկյունների քանակի մասին է, ամեն մի հարկում առանցին վերցրած, առայժմ այսքանը, եթե հնարավոր է պատասխանակ, նախապես շնորհակալ եմ։ Ես տեղեկություն չունեմ, մինչև հիմա նման տեղեկություն, այսինքն գրականությունից նման տեղեկություն չունեմ, որ Զվարթնոցի տեղում եղել է բնապաշտական տաճար, ենթադրում եմ, որ եթե որ տեղումների ընթացքում մի ինչ-որ մի բան հայտնաբերված լիներ, շրջանառված կլներ, այսինքն ենթադրում եմ, որ չի էլ եղել, այսինքն ենթադրում եմ, որ չի եղել, որտեղ նախ եւ առաջ Զվարթնոցը 7-րդ դարում է կառուցվել, եւ արդեն մի 300 տարի վրան անցել էր, եւ այն տաճարները, որ արդեն քանդել էին, բնապաշտական տաճարները քանդել էին ու վրաները եկեղեցի են սարքել, դա հիմնականում 4-րդ դարում է տեղի ունեցել, դրանից հետո այդ երևույթը արդեն ոչ չկար, եւ ենթադրում եմ ազատ տեղի վրա է կառուցվել, բոլորովին ազատ տեղի վրա է կառուցվել Զվարթնոցը։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, այդ անկյունների մասին, եւ ճիշտ ասած ավելի ճարտարապետի եւ նեղ մասնագետի հարցեր, եւ թող ինձ թույլ տրվի երկրորդ հարցին չպատասխանեմ, որտեղ ուղղակի չեմ տիրապետում նյութը։ Շատ լավ։ Հայյան, այսպիսի մի հարց է տալիս, ես ինչքան հիշում եմ, Թորոմանյանի աշխատությունների մեջ նշվում է, որ մինչեւ Թորոմանյանի չափագրումները բլուրը պայթեցված է եղել, իբրև պեղումներ կատարելու անվան տակ, խոսքը Զվարթնոցի բլուրի մասին է, որի տակ այո, խոսքը այդ պայթեցումները անցած անգամ խոսել ենք, Խաչիկ վարչապետ Դադյանը պեղումները ուղեկցում էր պայթեցումներով, ոչ թե պայթեցված է եղել, այո, Թորոմանյանը երբ որ եկավ, ինքը շատ էր ափսոսում, որ Խաչիկ վարչապետ Դադյանը այդ նվիրյալ անձնավորությունը, սրանով չեմ ուզում ստվերել Դադյանի գործնեությունը, թեկուզ որ պայթեցումներով է պեղումներն արել, բայց սա գալիս էր պեղումների գիտության այդ ուղղության գիտական սկզբունքներին չտիրապետելուց, ոչ թե որ ուզում էր, չէր ուզում վնասեր, չէր պատկերացնում, որ վնասում է, թե վնասում էր, թե չէր իմանում, որ վնասում է, այդ հսկայական զանգվածեղ բեկորները, որ ընկել էին, մարդը չէր կարող տեղափոխել փլատակները, այսինքն ստիպված էր իրարից ուրեմն առանձնացնել, եւ այդ գործը անում էր պայթյունների, եւ Թորամանյան հենց դա է նկատի ունեցել իր արդեն ուսումնասիրությունը սկսելու ժամանակ, եւ մեծ ափսոսանք, որովհետեւ ոչ թե միայն պայթեցումները, ամեն մի բեկորի տեղը կարևոր էր, եթե սկզբից Թորամանյանը մասնակցեր, շատ ավելի հարցականներ, որ հիմա կան, պակասած կլինեին, որովհետեւ երբ որ փլատակն ես ուսումնասիրում, ամեն բեկորի ընկած վայրը, նույնիսկ դիրքը, բեկորի ընկած դիրքը կարևոր է, եւ սա տեղեկություն է տալիս եւ օգնում է ուսումնասիրողին շատ-շատ խնդիրների լուծելու, եւ վարչապետ Դադյանը ինքը փաստորեն ուղղակի չեզոքացրել, անհետացրել էր գիտությանը նպաստ բերող բազմաթիվ տվյալներ, ուղղակի անգրագետ պեղումներ կատարելու պատճառով, դե բայց հիմա ես ինչ որ ունենք, սա ունենք։ Բայց ես չեմ հիշում, սա մենք առաջի հաղորդումն է, որ դրա հարցերն ենք նայում, այնտեղ ասեցիք չէ, որ դուք երևի ես մանրամասնության չասեցի, բայց երկրորդ մասում ենք խոսել, որ հələ չենք քննարկել, այնտեղ ենք խոսել, որտեղ ինքը չի տեսել, որտեղ այնտեղ դու բարձ ասեցիք, որ Դադյանը պայթեցում է կատարել, բայց այստեղ էլ թե այնտեղ չեմ հիշում։ Ես ինչ որտեղ կրկնեցի փաստորեն նյութը, մի քիչ ավելի մանրամասն։ Մարդը տեղը չէ։ Հարգելի Սամվել, ուրեմն մենք դամատները կարդացի ես, որը հետաքրքիր էին,
հարցերը իրանց մեջ պարունակում։ Առաջի մասի վերաբերյալ, մեր ժամանակը սպառվեց, անցավ, հեսա նաև ինչքան անց է, 47-րդ րոպեն ա գնում։ Տուտուր ուրեմն շնորհակալություն հայտնելես բացատրությունների համար և նամակագրերի նամակագրերին, որոնք ուշադրությամբ պետական հաղորդումներին և տեսակ կազմակերպած հարցեր են տվել լավ գրական հայերենով, մակարդակով։ Ես էլ հպարտեմ, որ լույս աշխարհին հետևում են գիտակներ, որոնք գնահատում են գիտակին, անկարծ այնպես չլի գիտակների ակումբ բացենք, այսինքն բոլորս գիտակներ ենք, և սպասենք, որ երկրորդ մասի հարցումներին էլ կպատասխանենք, որտեղ երկրորդ մասը ես չեմ հիշում, ինչի մասին խոսեցինք այդ նույն օրը, բայց հարցերից կերևա, թե ինչի մասին ենք խոսում։ Բայց առայժմ ես ձեզ ասեմ ստեսություն, մինչև նոր հանդիպում հետ եղում։ Շատ լավ, ստեսություն, շնորհակալություն հարցատուներին։ Հարցատուների շնորհակալություն և համբերություն մեր բոլոր դիտողներին, և մի հայտարարություն էլ անեմ, հարգելի լույս աշխարհին հետևողներ, լույս աշխարհում տեղադրված նյութերը ուղղվածություն չունեն, այդտեղ հախուրն են ամեն ինչ, հանկարծ դուք այդտեղ գրվածները չկապեք ինձ հետ, ես նույն ձևի, ասենք, էդիտոր եմ կամ ադմինիստրատոր եմ, որը լույս աշխարհի մեջ բան եմ դնում, ինչ-որ խելքից փչում է իմ, ամեն մարդ դնում է, տեսեք, ես կանչում եմ մարդկանց, որովհետև հեռուստատեսությունը նաև գլենդելի և բրբանկի այս թեմաները արտասում և դնում են այնտեղ, չէ, դրա համար ես ակտիվ եմ, ասինքն հեռուստահաղորդումներ եմ անցկացնում և հեռուստակայանն էլ ապահովում է այս բոլորը, ես կխնդրեի, որ ձեր մոտ չկարծվի, թե այս կայանը public կայանը, ոչ մեկին չի պատկանում, շահութաբեր չի, թող եկամուտ, կուսակցական, չգիտեք, այդպես բաներ չկա, միայն մարդկանց մտքերը դրվում է ու վերլուծվում է, խոսում են դրա շուրջը, մտքից միտքը առաջանում և այդպիսով առաջանումը մի հետաքրքիր դրվածք։ Ծանով ավարտենք, տեսնում ձեզ, մինչև նոր հանդիպում։